սա գալիս, ծնվում ա թրթուրը, չէ, ինքը սկսում ա անդադար ուտել, ինքը ոչ քնում ա, ոչ հանգստանում, միայն ուտում ա, պատկերացրեք ինքը մեկ օրվա մեջ իր քաշից երկու անգամ ավելի շատ կարողանում ա ուտի, պատկերացրեք ցույց դուք 15 կիլոգրամ եք, կարող եք օրվա մեջ 30 կիլոգրամ հաց ուտել, ոչ, իսկ թրթուրն ուտում ա, չես կարող, չես կարող. Լավ, երբ որ թրթուրները մեծանում են, չէ, իր մաշկը պատրվում է, ինքը իր պատումա թփով, որը այսպեսի բոժոշներ է ստեղծվում, եւ ինքը դառնում է մեկ ջրիկ մասա, ընդհանուր մասա, եւ ինքը մոտավորապես 4 ամիս մտնում է այդ բոժոշի մեջ ու սկսում է ձևավորվել թիթեռ, այսինքն առաջանում են նրա թևիկները, մարմինը, բեղիկները, կնճիթը, ու եւ կնճիթ, ու եւ որ իրանք արդեն ձևավորվում են, չէ, այդ բոժոշներից սկսում են դուրս գալ թիթեռնիկները, երբ որ դուրս են գալիս թիթեռնիկները, դուք տեսնում եք, չէ, որ թիթեռնիկները կախված են, նրանք նրանց թևիկները հավաքված են դիս, մեկ ժամ ընթացքում իրանց թևերը բացվում է, 3-ից 4 ժամ իրանք չորանում են, երբ որ չորանում են, նոր իրանք պատրաստ են լինում թռիչքի. Իսկ ով գիտի, ով առաջի անգամ, ոնց առաջի անգամ առաջացել թիթեռնիկը, երբ է առաջացել? Ինքը բտել է շիշկայի մեջ ու ընդեղից առաջացել, բուսինի ցաները մտնում են շիշկայի մեջ, իրենք դառնում են թիթեռ։ Չէ, իսկ ինչպես է առաջին թիթեռն առաջացել, կարող է իմանալ, ասա հլը։ Էդի դուք ասում եք թրթուրի մասին, լավ, կա մի այսպիսի լեգենդ, որ աստվածուհի Ֆլորա շատը ծաղիկների, ինքը աստվածուհին է, ապրես, աստվածուհի Ֆլորան իր սիրելի Զևսի համար ուզում է պատրաստել մի շատ գեղեցիկ նվեր, նա հավաքում է բոլոր ծաղիկների գեղեցկությունը, բույրը, գույները եւ ստեղծում է մեկ հրաշալի ծաղիկ, որը բացարձակ նման չի լինում ոչ մի ծաղիկների, մի ոպե, ու երբ որ Զևսը տեսնում է այդ ծաղիկին, նա սիրահարվում է այդ ծաղիկին, որտեղ իր նմանը ոչ մի տեղ չկա ու համբուրում է այդ ծաղիկի թերթիկները, երբ որ նա համբուրում է ծաղիկը փոքվում է յացողունից ու սկսում է թռնել, այսպես առաջացել է առաջին թիթեռը, հիշեք դա։